Հայաստան-Ադրբեջան խաղաղության օրակարգ ու մոր կտին է աշխատում ժամանակը, սա է մեդիա կենտրոնի քննարկման այսօրվա թեման և ներկայացնում էր բանախոսներին քաղաքագետներ Էդգար Վարդանյան և Արմեն Վարդանյան, շնորհակալություն պարոնայք մեր հրավերին արձագանքելու համար։ Այսօրվա տարածված լրահոսից մի տեղեկություն եմ առանձնացել, որից պիտի խնդրեմ սկսենք մեր քննարկումը։ Ռուսաստանի Դաշնության ցամաքային զորքերի հրամանատարի խաղաղապահ գծով տեղակալ գեներալ գնդապետ Ալեքսեյ Կիմ այցելել է Բաքու և հանդիպել Ադրբեջանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ և տարածված հայտարարության մեջ նշվում է, մեջբերում եմ 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարության 4-րդ կետի համաձայն կողմերը մտքերի հանգամանալից փոխանակում են անցկացրել Ադրբեջանի տարածքից Ապուրինի հայկական զինված խմբավորումների դուրսբերման և մի շարք այլ հարցերի շուրջ մեջբերման ավարտ։ Ձեր կարծիքով ինչ գործընթացներ են տեղի ունենում, պարոն Վարդանյան, Արմեն Համեցեք, ձեզնից սկսենք։ Ակնհայտ է, որ Ադրբեջանն ամեն ինչ անում է, որ Արցախում որևէ ինքնապաշտպանական ուժեր չմնան։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ իրենք հոգ էին տարել, այսպես ասեմ, ճակատով, որ Հայաստանը հանի իր զորքերը Արցախի տարածքից և փաստացիորեն հասել էին իրենց ուզածին, Նիկոլ Փաշինյան համաձայնվել էր այդ պայմանին, և այս տարի փաստացիորեն Հայաստանից գնացած վերջին զորակոչիկը կզորացրվի, որովհետև վերջին անգամ 2020 թվականի օգոստոսին է Հայաստանից տարվել զորակոչիկ Արցախ, բայց Արցախում անկախ ամեն ինչից նաև Հայաստանում հայտարարել են, որ իրենք ունենալու են ինքնապաշտպանական ուժեր, Արցախի ՊԲ-ն պաշտպանության բանակը չի լուծարվելու և մնալու են ուժեր, նաև ներքին զորքերից որոշակի ստորաբաժանումներ, զուգահեռաբար նաև սահմանին են պահպանություն իրականացնելու, և կարծես թե սա Ադրբեջանին այդքան էլ դուր չի գալի, իրենք փորձում են հասնել դրան, որ այդ ուժերն էլ լուծարվեն և միայն ռուսական խաղապահները մնան, այն էլ 3 տարով, որից հետո իրենք կարող են հարձակվել Արցախի վրա։ Բնականաբար այս պահանջը չի կատարվելու, Հայաստանը, ոչ Հայաստանը, ոչ Արցախը չեն գնալու այս պահանջի կատարմանը, չնայած նրան, որ Ալևը այս ուղությամբ շարունակելու է ճնշումներ գործադրել։ Հավանաբար այս հարցն են քննարկել, որովհետև չի արսում, այդ հայտարարության մեջ չի նշվում Հայաստանի զորքի դուրսբերման մասին, այլ ասում է Ապորինի խմբավորումներ, այդպիսի ձևակերպում է տալի, և այս հարցն է քննարկվել, բայց պետք է նշեմ, որ սա այն հարց չէ, որ պետք է քննարկվի Արցախում գործող ռուս խաղապանների այդ ղեկավարի հետ, սա ավելի գլոբալ հարց է, սա նախագահների մակարդակով լուծող հարց է, չնայած ես վստահ եմ, էլի վստահպնդում եմ, որ Հայաստանը չի գնալու որևէ կերպ այդ պահանջի կատարմանը։ Ես կարծում եմ նաև գազի հարցն են քննարկել, որը որ չի նշում հաղորդագրության մեջ։ Գազի մատակարարումը եվրոպական երկրներին, իհարկե չէ ռուսական գազի։ Չէ, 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 որ իրանք փական են դրել և Արցախի։ Արցախի, այո, Արցախի հարցն են, այդ գազի հարցն են քննարկել, որովհետև նախորդին տեղեկատվություն տարածվեց, որ ռուսական կողմը ամենաբարձր մակարդակով այս հարցով բանակցություններ է վարել ադրբեջանական կողմի հետ։